Սիրելի 4 դասարանի աշակերտներ, եկեք լուծենք շատ կարևոր խնդիրների տեսակներից մեկը։ Այսպիսին է խնդիրը, խնդիր համար 559։ Ձեր դասագրքի խնդիրներից է. Երկու գրապահարաններում միասին կա 280 գիրք։ Առաջին գրապահարանի գրքերի թիվը 20-ով մեծ է երկրորդ գրապահարանի գրքերի թվից։ Քանի գիրք է այդ գրապահարաններից յուրաքանչյուրում։ Համարոտագրիր եւ լուծիր։ Քանի եղանակով կատարեցիր համառոտագրումը, քանի եղանակով լուծեցիր խնդիրը։ Ուրեմն երկու գրադարակներում միասին 280 գիրք, առաջինում գրքերի թիվը 20-ով մեծ է երկրորդից։ Տեսնենք ինչպես կարելի է խնդիրը համառոտագրել։ Ես համառոտագրել եմ 1 եղանակով, ուրեմն առաջին գրապահարանում 20-ով շատ երկրորդ գրապահարանից գրքերի քանակը, երկուսում միասին 280 գիրք, յուրաքանչյուրում հարցական գիրք։ Համառոտագրությունը որքան հնարավոր է պետք է քիչ սիմվոլներ պարունակի, քիչ տառեր պարունակի, բայց լինի նաև հասկանալի։ Հիմա լուծումը, լուծելու ենք երկու եղանակով։ Առաջին եղանակը հետևյալն է. 280-ից հանում ենք ավել մասը ու ստանում ենք 260։ Հիմա եթե ավելը հանել ենք ու բաժանում ենք երկուսի, մենք ստանում ենք 130 գիրք, դա որտեղ որ քիչ է, քիչ գրապահարանի գրքերի քանակը երկրորդում, իսկ 280-ը երկուսում, 280-ից էլ հանում ենք 130-ը, ստանում ենք 150 գիրք առաջինում։ Երբեք այս խնդիրը հենց սկզբից եւ այդ մի բաժանեք երկուսի, չնայած երկու գրապահարաններում է, դուք այստեղ ոչ մի բանի չեք հասնի այդ ճանապարով։ Երկրորդ եղանակը հետևյալն է, 280-ին գումարում ենք 20-ը, ենթադրում ենք երկուսում էլ այդ 20-ը ավելել, արդեն հավասարեցնում ենք 300 գիրք, 300-ը բաժանում ենք երկուսի, այս դեպքում արդեն ստանում ենք այն գրքերի քանակը, որոնք շատ քանակով գրքերն էին 150։ 280-ից հանում ենք 150, ստանում ենք 130։ Իդեպ կարող ենք նաև ինչ անել, կարող ենք նաև լուծել մի փոքր այլ եղանակով, 150-ից հանենք 20-ը ու ստանանք 130։ Իսկ նախորդ տարբերակում, որ մենք ունենք, այստեղ արդեն կարող ենք 130-ին գումարենք 20-ը ու ստանանք 150-ը։ Այսքանը սիրելի աշակերտներ, կհանդիպենք։